Ինչի մերեխիս վերցրեցին այդտեղ ռեստորան հմել կորցրեցին ինչի համար Իրանց համար է ես այդ երեխեն ունեցե Երեխուն դիտավորալ են կորցրել երեխեն շատ բան գիտի ավելի լավա ես նոր ասեցի հիմա էլ եմ կրկնում լավա հիմա ադրբեջանցիների մոտ լինի այդ երեխան գերի քան թե Գոր Իշխանյանի մոտ կոնկրետ ինքը դիտավորալ երեխուն կարող է վերացնել որովհետև այդ երեխան շատ բան գիտի որպես Երևան չհանեն այդ իմացածը Վաշտի հետ է եղել երեխան, Վաշտի եղել։ Դե տարակուսանքներ կա, որ վիճվել են, ինչի համար են երեխաներին ոչ ուժ են պահանջել, ոչ բան են արել, գրավյատարածները ինչի համար են տարել, առանց սապրավաշ ձայուշի, առանց եսիմ ինչի։ Գոր Իշխանյանը փախած է կոնկրետ ծնողներից, ոչ թե փախած է, այլ ծնողներից է փախած։ Հեռախոսը համարնել է ինքը փոխել նույնիսկ, որ իրան չզանգեն, չանհանգստացնենք, բայց դա տես չլինելու։ Ինչքան ես իմ սիրտս բաբախի, ինքը իմ հետ հարց է ունենալու, որովհետև ինքը իմ թանգին տարել է։ Ինքը գնդի հրամանատարն է։ Մարտունի 3-ի հրամանատար։ Եվ ես իմ ամուսնուս հետ առանձին եմ քրեական գործառույց է ու ոչ մի բան։ Վեց ամիս ժողկի մեջ կաբրին ոչ մի բան։ Կռվի։ Ով էս ամեն ինչի վրա աչք կփագե։ Էս նույն կյանքով թող ապրի։ Վեց վարգյան ապրի։ Ու կականնի իմ կողքս թող հավասարվի ինձ։ Վեց վարգյան, ես վեց ամիս ժողկի մեջ կաբրին։ Քանի անգամ իր։ Ուր այ մերեխիս, ինչի համար կպայեն իմ երեխես։ Ու կամագը, ու կեղդը պայելու համար։ Ես չիդեմ։ Զինվորի կողքին բերել են։ Այդ դա իար եմեզի։ Իսկական հրամանատարը, ոչ թե փախնի բունկերից հրամանատար մի անգամ չկրակի։ Իշխանյանին, երբ որ ես հարց կուտամ, իմ երեխես հայտնվել է ռազմականում, գիշի պոստում, դու տեղյակ ես։ Ձեր ասելով այդ երեխեքը ձեր երեխեքն են, բայց ոչ, այդ երեխեքը ձեր երեխեքը չեն։ Թուրքը այդ երեխեքին ավելի լավ կվերաբերվի, քան դուք։ Հազար ափսոս մեր երեխեքին, որ մեր երեխեքը ձեր նման անասունների համար գնացեք դոշ են տվել։ Որ հիմի կորցնեք մեր երեխեքին։ Ընդհանուր չհասցեց։ Դա դեպքեր շատ են եղել։ Մենք ուրնեցի երբ գնում գալիս էինք, էլի դեպքեր կային։ Էլի դեպքեր կային։ Որ երեխեն հայտնվել է ռազմականում ու անհետացել է։ Հիմա էլ չգիտեմ, ուրնեցի բացարձակապես, ուրնեցին մեզ համար հիշում է բանը չերեց, որ մենք ընդեղ անտատ կնայինք ու գայինք։ Նախ ես կասկածում եմ, որ ինչ-որ մեկը արդեն հուսալքված եմ, հիասթափված եմ, այս երկրից էլ, այս երկրի ամեն ինչից էլ, եթե ուրախությունով իմ երեխեն ինձի հասնի, ես ամեն մեծ սանտիմետրի վրա թկելով կերտամ ներողություն արդարությանս, այս երկրից, իմ երեխեն եթե ինձնի հասնի, եթե չհասնի իմ երեխի գլուխը կերած, իմ երեխեն ինձի հասնի, ես կերտամ համապատասխան տեղը, որտեղ որ իմ երեխես է, բայց իրանք դժողքի մեջ պետք է ապրեն, չեն ապրի։ Կլուխները դնեն բարձին, կան երեխեն, պիտի լացեն, պիտի ծիծաղան, պիտի խաղան, ամեն ինչ պիտի ենեն իրանց աչքի առաջ։ Չեն ապրի, իրանք հեշ մեկը, ես ինքս ասել եմ Իշխանյան Գորին։ Իմ երեխես ողջ է, ուրա, դու տեղեկություն ունիս իմ երեխից, ինքնձիքս այդ Վաշտից հնարավոր չէ, ինչ որ մեկը ողջ է գազեղն, ինչի համար, ինչի համար, դու գլուխականակ ես հանձնեիր, չեմ հասկնա։ Ինչ խոսք կսես դու ծնողին, ինչի համար կսես դու այդ խոսքը։ Այսինքն ըստ ինձ ոչ ինչ պետք է երեխեքին իրանք սպեցիալնի տվել են Թուրքին։ Երբ որ հողը ամսի 9-ից եղել է Թուրքինը, դու երեխին 11-ին ինչ ես տվել Թուրքին, ինչի համար։ Դիդավորյալ տվել են մեր երեխեքին Թուրքին։ Դիդավորյալ։ Տարել են օկուպացված արդեն տարածքները։ Այո, ամսի 9-ին դրոշը խփած է եղել, դուք ամսի 11-ին տվել եք Թուրքին երեխեքին, ինչի համար։ Աներներ են ասել, տարել են ամսի 11-ին գրավյալ տարածք։ Այստեղ ու գալիս էս են եզրահանգման, որ հայի ձեռքով վաճառել են Թուրքին։ Ես չեմ, դուք եք, ինչ ո՞նց կմտածեք։ Հրամանակապ թեկուզ հենց ամսի 11-ի որով եմ ասում, ժամը 9-ին հրամանես տալի 4-ին տանում երեխաներին, 5-6 ժամում քաղաք են գրավում։